այսքան ցածր չի եղել Երևանի պետական համալսարանի ռենոմեն։ Այս աստիճան չի եղել։ Ինչ սպասենք մի մարդուց, որը որ իր համար, այսինքն որի համար համալսարանի կանոնադրություն են փոխում։ Մայր բուհի կանոնադրություն են փոխում, որտեղ դոկտոր պրոֆեսորի պահանջը հանում են, այսինքն միայն գիտական աստիճանի կոչումի պահանջ են թողնում ռեկտոր դառնալու համար։ Եւ որպեսզի ինքը գա եւ դառնա ռեկտոր, եւ այդ գործընթացը ես ուզում եմ հիշեցնել, որ մենք վիճարկեցինք դատարանում, բայց գիտենք մեր այսօրվա արդարադատության վիճակը եւ այդպես մնաց անպատասխան մեր վիճարկած վիճակը։ Ես երբեք, երբեք այն ամենավատ երազում չէի պատկերացնի, որ օրինակ Արցախի հայաթափման օրերին Երևանի պետական համալսարանի գիտխորհուրդը ինչ որ մի հատ ձայն չի էլի հանի, ինչ որ մի բան չի ասի կամ այն ամենը ինչ որ տեղի է ունենում, ոչ մի ձևով արձագանք չի տրվի։